Ինչպես Սպայդերմենի նոր ֆիլմը ստացավ 309 միլիոն դոլարի գովազդային համագործակցություններ։ Հիմա մեծ էկրաններին է Spider-Man Brand New Day ֆիլմը, որը արդեն իսկ բոլորին զարմացրել է իր մարքեթինգային արշավով։ Եկեք խոսենք թվերով։ Ֆիլմի շուրջ ներգրավել է 165 բրենդ և համագործակցության ընդհանուր գովազդային արժեքը գնահատվել է մոտ 309 միլիոն դոլար։ Բայց ամենահետաքրքիրը այն է, թե ինչպես են բրենդները հայտնվում հենց ֆիլմի ներսում։ Օրինակ, Սպայդերմենը օգտագործում է Samsung Galaxy Z Flip-ը, իսկ մյուս կերպարների մոտ էլ երևում են Galaxy Z Fold-ը և Galaxy Watch-ը։ Ֆիլմում ինտեգրացիաներ են եղել նաև BMW-ից և Asus-ից։ Իսկ Թոմ Հոլլանդի սեփական ոչ ալկոհոլային ըմպելիքի ապրանքանիշը՝ Baron, հատուկ Սպայդերմենի համար թողարկել է սահմանափակ քանակով արտադրանք, որը նույնպես հայտնվել է ֆիլմում։ Ու հենց այսպես է ֆիլմը վերածվում ոչ միայն ժամանցի, այլ նաև հսկայական մարքեթինգային հարթակի, միաժամանակ արժեք ստեղծելով թե ֆիլմի, թե վերջինիս հետ համագործակցող բրենդների համար։